Ոնց էլ չլինի, Պոնչի կանոց մտած կլնես, դուրս գալուց էլ այս շենքը տեսած կլնես։ Այո, մենք այսօր խոսելու ենք Մատենադարանի մասին։ Գիտեիր, որ Մատենադարան բառը նշանակում է ձեռագրերի պահոց, իսկ ամենահին ձեռագիրը Վեհամոր ավետարանն է, որը թվագրվում է 7-րդ դարով։ Քեզ երևի հետաքրքիր է, թե ով է Մատենադարանի ճարտարապետը։ Ասեմ, Մարկ Գրիգորյանը։ Իդեպ, շենքի կառուցումը սկսվել է 1945 թվականին եւ ավարտվել է 1957-ին։ Դու էլ չմոռանաս գրանց գիտագերտին։ Դու գիտեիր, որ Մատենադարանը եղել է առաջին գիտահետազոտական հաստատությունը Հայաստանում։ Լուրջը մասում ես չգիտեի։ Համ էլ մոռացա ասեմ, որ Մատենադարանը գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային հիշողության ցանկում եւ համարվում է հայոց ազգային հիշողության պահպանման եւ զարգացման ամենակարևոր վայրերից մեկը։ Լայքը սուրա, լայքը զդի։ Հիմա դու ինձ կհարցես, թե բայսում արձաններն են ստեղ տեղադրված։ Ասեմ, Թորոս Ռոսլին, Գրիգոր Տաթևացու, Անանյա Շիրակացու, Մովսես Խորենացու, Մխիթար Գոշի ու Ֆրիկի Արձանն է։ Իստեղ դե Մեսրոպ Մաշտոցնա ու Կորյունը։ Հա, Մաշտոց ասեցի, հիշեցի։ Մատենադարանը 1962 թվականին անվանակոչվել է Մեսրոպ Մաշտոցի անունով։ Շնորհակալություն շատ, հաջողություն։